Մագավտոյի հյուրը մոտոգիդ մոտոարշավող Վիգեն Օսիպյանն է։ Սար ու ձորերով արշավում է, բայց մեքենա էլ ունի։ Սա միակն է Հայաստանում, որ այսքան բարձր է Infiniti կլասի մեջ։ Բաներ են կտրտել, ավելացրել, բարձրացրել։ Հիմա արդեն անանցանելի տեղեր չունենք, որ այս մեքենայով չենք կարող գնանք գրեթե Հայաստանով, որտեղ էլ չենք կարնում, մեծ մեքենա է, մոտոցիկլետը մեջն է, անում մոտոցիկլետով ենք շարունակում։ Վերջերս Մոտոֆեստ է տեղի ունեցել, որին աննախադեպ թվով մոտոսիրողներ են մասնակցել, անակնկալներով, մրցույթներով ու մոտոտրյուկերով լի շոու ծրագիրը կազմակերպել էին Վիգենն ու Անդրանիկ Բաղյանը։ Նստած ենք իմ մոտ, Անդոն միտքը տվեց, գաղափարը տվեց եւ կպանք ընդհանուր այդ գաղափարին։ Այս ամեն ինչի միտքն ու գաղափարը նրանում էր, որ բոլոր մոտոքշողները համախմբվեն, բոլորը իրար հետ շփվեն։ Մոտոֆեստի օրը իր ծննդյան տարեդարձն է նշել նաև Հայաստանի կին վարորդների ֆեդերացիան։ Էլ ինչ ծննդյան օր առանց շնորհավորանքների եւ նվերների։ Գեղեցիկ ավանդույթ է ձևավորվում, կարծես թե։ Հայաստանի կին վարորդների ֆեդերացիան նույնպես գեղեցկացրեց։ Մագավտո։ Դիտեք հայկական երկրորդ ալիքով։